չոր զուստատ վիճիտրով, միրակլետ համազի ակարյան, շեմ անուշվատ, դավ նախավ շեմ անուշվատ թմարա, ունդը շեմ անուշվատ, մասախ զուն պլեպա, իսարիս ադվոկատի, նախոս, ծոց խեպի արյան թմարա. Ato starovat bine orderi, irakle batiașul este tamas panciul de dacis, dar ce advocat este moțumă, dar ce am dat la moțumă, trebuie să fie motor să izolatorii stăm zvane lubastan, telefonul tău ca și da, ma tot fesul, ma arceti ma prieni, a care nu se da, ma prieni, e vesel de varda. Spana e niște moțumă de suple, sașual le bate, ca da moțumă de bună prieni, advocat sargaci. Rămâgul radem de dama mea, mi-a ales armes misiunea. Rodem de ruga uar, truste, sudatari, vergoane, hebe, armes, hebe, rode, bie ruga uar, s-a pus la prima. An, ăla zim zimera, sunt zalian meșin, am zis, zalian meșin, i-am zis, i-am zis, hade, bine, are riu, i se ti, a se tocat, arvi, zi, si ci, e cu mama, da, mi-a nebis, ca hrobom, s-a tot fizic priangare și imitom rom. Ես հած խտեպա տելևիսի եվի տեղպա դարասաց կատմուսցեմ է, ես արի թոնի շեկնը իմիս լաղացը ուբետ ուրեմ իսպես, ալբատ ես են ապիրեմ են լաղացը սպեց օպերացիս կակերթերպած մի ասեն հեջում։ Ամս մեծ օպերացիիս դրոս, իտկու յարոն մի տանեն ալբատ, մի տանեն իմիտորով իրակրի տավիսպեխի տարձավադ արջերից, մի տանեն ումելի գած արվից անդ հեշի, դեկի դա նուչ ընգավի գետ օպերատումի ինվորմացի, ես ադամիան իմ տոպ է բակադակ, մի պակտի առար սեպովսա, ապսոլիտ ուրատը, առար սեպովս առանայրի պակտի, իմիսար ասացիսինի ամբոբենդար ասաց ուշեմ են, առար սեպովս ասետի, ունե բաշի ես ասետի նարը։